Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սրվա ծրագիրն է, GET10 փորձագիտական մեխանիզմի գործերի անելիքն են կապված թեմատիկ ուսումնասիրությունների ու եզրակացությունների հետ։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստն է, իլար օկուպացված Շուշի տանք հուշարձանի կողքերի խաչքարը ոչնչացնում են ԱՄՆ-ի տարբեր նահանգներից մեր երկիր վերապատրաստող դասատվեքը հյուրանց երկրում հայերի դեմ իրականացված ցեղասպանության պատմությունն տեսնելան Բաքվին թեզա զրպարտությունը քննարկվալ Արցախա պատմամշակութային ժառանգության հարցում ՅՈՒՆԵՍԿՕ-ից սպասվող գործունեության հայերի կարևորությունը հայ շախմատիստեն առաջատարների շարքում Վրաստան քիթող միջազգային մրցաշարում։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը Ժնև տեղ ունեցող բնիկ ժողովրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի 17-րդ նիստի մի քանի ուշագրավ փաստ է ներկայացրել FAO-ի կայքը։ Ու այսպես 2021-ի դրությամբ աշխարհում սննդի ու գյուղատնտեսության մեջ օգտագործող կաթնասունների թռչունների ընդհանուր 8,770 ցեղատեսակներից 2,289-ը գնահատվել որպես վտանգված ու 619-ը որպես ոչնչացված։ Կա մոտ 400,000 բուսատեսակ, կա ավելի քան 60,000 ծառատեսակ, կա ավելի քան 160,000 տեսակ ձյուկում, փափկամարմին, խեցգետին ու ջրային բույսեր։ Միկրոօրգանիզմներն անողնաշավորն են, ամենախլատեսակների խմբերն են երկրին իրան, բայց բակտերիաների ու պրոտիստների 99%-ը մնում են անհայտ։ Պարոն Արմենակ Աբրահամյանը նշել ավել գենետիկ ռեսուրսների հարցը ես առումով կենսական բնիկ ժողովրդների հետ ու կարևոր է իրենց կազմում բջիջների կյանքի առումը։ Ահա թախլի թեմաներից մինը վերակառուցելն ավելի խորացված ուսումնասիրության առարկա դա միջազգային իրավական գործիքների միջև անհամապատասխանությունների բացահայտումն է վերնախատեսած բնիկ ժողովրդների ու իրենց գենետիկ ռեսուրսների ու իրենց ինքնորոշման իրավունքի հետ։ Օրինակ ապերում հոդված 26-ի համապատասխանությունը բնիկ ժողովրդների իրավունքների հռչակագրի հոդված 26-ին հետ։ Բնիկ ժողովրդներն իրավունքային այն հողերի նկատմամբ տարածքների ու ռեսուրսների վեր իրանք հավանդաբար տնօրինան օգտագործան կամ ձեռքն բերալ։ Կենսաբանական բազմազանության մասին կոնվենցիան վերպետությունն ունենալու ինքնիշխան իրավունքն իրենց կենսաբանական ռեսուրսների նկատմամբ համապատասխանություն բնիկ ժողովրդների իրավունքների մասին հարցակագրի ուսումնդի ու գյուղատնտեսության ֆիլոգենետիկ ռեսուրսների մասի միջազգային պայմանագրի 26-րդ հոդվածին։ Բնիկ ժողովրդների իրավունքների մասին հարցակագրի 26-րդ հոդվածի ու ԱՄԿ 169 կոնվենցիայի համապատասխանությունը։ Բնիկ ժողովրդների իրավունքների հարցակագրի 26-րդ հոդվածի ու ՄՍՀԿ-ի գենետիկական ռեսուրսներին ավանդական գիտելիքների մասին պայմանագրի համապատասխանությունը։ Մասնավորապես 2-րդ ու 4-րդ հոդվածներին վերջերս ընդունվել ՄՍՀԿ-ի կողմից մի քանի բնիկ պատվիրակությունների ներկայությամբ, բայց առանց կենսունսի գենետիկական ռեսուրսների սեփական տերի իրավունքների ավանդական գիտելիքների մասին։ Բնիկ ժողովրդների իրավունքների հարցակագրի 26-րդ հոդված ու ՅՈՒՆԵՍԿՕ-ի ժառանգության կոնվենցիայի համապատասխանությունն են։ Հուլիսի 10-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստն է, իրեն նիստին օրակարգը ներկայացրել ազգային ժողովի նախագահ Տիկիների Հարությունյանը։ Օրակարգի պերվի հատվածում քննարկվել Արևմտյան Հայաստանի հետ կապող ծրագրերի արդյական ու հիմնավոր իների թեմաներ։ Մի քանի պատգամավորներ կիսվան ուրախ ծրագրային գաղափարներով, հայտնան կարծիքներն ամասին, թե ինչ պիտի ուղղվածինի բուն ծրագրի հետ։ Օրակարգային երկրորդ հարցադրումը իրալա այն, թե հունց ավելի գործուն սարքին ազգային ժողովը։ Պատգամավորները շատերը կիսվան ուրախ պատկերացումներով։ Նիստը պրծներավ մի քանի ուրիշ հարցեր էլ ընքնարկա։ 2023 թվականի սեպտեմբերին Արցախի ամբողջական բռնազավթման ետը Բաքուն Պերվի հետին ցուցադրաբար ապամոնտաժալ Շուշի քաղաքին կողքին գտնվող հայտի տանկ հուշարձանը։ Նշեցինք, որ տանկը Արցախի ազատագրական պայքարի սիմվոլն այլ հաղթանակի խորհրդանիշ է, ըստեղ հարգանքի դուրս մատուցում Շուշվա ազատագրական պայքարում նահատակված հերոսների հիշատակի։ Վերջերս է բլոգեր Քյամրան Ռազմավարը տանկ հուշարձանի մոտից տեսանյութ հարաբերակ աշտի ըրվամավեր ոչնչացրան նաև հուշարձանի կողքին տեղադրված խաչքարը, զոհված ազատամարտիկների անունեն հավերժացնող հուշատախտակ։ Մասնավորապես փշրված է 44-օրյա պատերազմում քարին տակ զոհված Հակոբարությունյանի հիշատակին տեղադրված 2020 թվականին տեղադրած խաչքարը, մինչև տարածքում կանգնեցված մնացած խաչքարերը։ Սրա մասին ահազանգում է Արցախամշակութային ժառանգության մշտադիտարկում անկախ ակադեմիական հարթակը։ Բաքվի համակարգված արշավային ցուցությամբ հատկապես ընդգծում է մի քանի նշանակալի խաչքարի ոչնչացման։ Տրանսֆորմը դեռևս 2020 թվականին ոչնչացված Հադրութ հաշորջանի Արաքելշենի խաչքարի, քաղաքի ազատամարտիկների հուշահամալիրի խաչքարի, Լաչինա պատմական գերեզմանոցի 14-րդ դարի Եզակի խաչքարի, մինչև 15-16-րդ դարով թվագրվող մի շարք խաչքարի ոչնչացումներ։ Հարթակը շեշտում է խաչքարի թիրախավորումը արգելված միջազգային օրենքներով ու համարվում է ծանր հանցագործություն ուղղված սահմանդկությանը։ Խաչքարային մշակույթը լարացուցիչ պաշտպանություն ունի նաև պատերազմի վախտը ուտրանից հետո։ Իմ մասնավորի համաձայն զինված հակամարտությունների վախտը մշակութային արժեքների պաշտպանության մասին ՀԱԳ-ի 1904 թվականի կոնվենցիայի լրացուցիչ 1999 թվականի ընդունված 2-րդ հարձանագրության սկզբունքների խաչքարային սահմանդկությունը ունի ուժեղացած պաշտպանություն։
Արդեն երրորդ տարին անդմեջ Ամերիկայի 15 դասատու մասնակցումը American Genocide Education Project կազմակերպության ծրագրի։ Տասնօրյա տևողությամբ ծրագրի շրջանակներում կազմակերպվում է ամերիկացի դասատվոց վերապատրաստման ծրագիր, որի նպատակն է իրական փաստերի ու արխիվային փաստաթղթերի ուսումնասիրմամբ կազմակերպված դասընթացների միջոցով հենց ամերիկացի դասատվոց ներկայացնել հայերի դեմ իրականացված ցեղասպանության պատմությունը։ Արմենպրեսի հետ զրույցում ծրագրի տնօրեն ամերիկահայ Ռոքսան Մաքազջյանը մանրամասնավոր տարիներ առաջ Կալիֆոռնիա նահանգում օրենքա ընդունվալների համաձայն ցեղասպանության մասին պիտի պատրաստվեն նյութեր ու դասավանդվեն ամերիկյան շկոլներում։ Բայց եւ որոշ ժամանակ հասկացան վերետողությամբ աշխատանքներ չիրականացում, որովհետեւ այդ նպատակի հետի դրամական միջոցներ չեն տրամադրվել։ Ունա խոսքը հենց այս հանգամանքից ելնելով հյուրանց կողքին ծնվալա մի գաղափար, ըստ վերին անհրաժեշտ այլա ստեղծել մի կազմակերպություն, որը օգնելու աշխատողներին ու դասատվոցը ունենան թեմայի շուրջ համապատասխան նյութեր ու պատրաստված կադրեր, ովեր պատշաճ կերպով ներկայացնան ու դասավանդելու են հայերի դեմ իրականացված ցեղասպանության պատմությունը։ Ինքը նկատի ավել իրականացված գործը շատ մեծ արդյունավետություն ունեցավ ու դաժե մասնակցի դասած վեկը զարմանքն արտահայտել ասելավ էր իրանք մշտապես ուզումն անդրադառնան այդ թեմին, բայց գիտած ցածուն թաշտղան կարելի ասկսած։ Գործադիտը նույնը եւս հավելալավ էր դրա պատճառը, այնավ էր հայերի դեմ իրականացված ցեղասպանության պատմության մասին մշտապես գույցն անցալ շատ լուրջ հակակարողություն։ Ամերիկացի դասատվեկը հաճախ կրել ցածուն կողմնորոշին թաշտղան կարին գտնին հավաստի ու ճշմարիտ տեղեկատվություն պատմության վերաբերյալ։ Բաքվի մշակույթի նախարարությունը մտավոր սեփականության գործակալությունը համատեղ հայտարարություն տարածավ Բաքվի կոմպոզիտոր Բահրամ Նասիբովի Ղարաբաղ երաժշտական ստեղծագործության Ապորինի Յուրացման ու հեղինական իրավունքների խախտման վերաբերյալ։ Համատեղ հայտարարության մեջին ասմաթա իբր հայերի կողմից Բաքվա հեղինակների ստեղծագործությունն ապանահյուսություն յերացնել դեպքեր շարունակվում են, նշումով էր նման մի այլ դեպք էլ կապված է Գոր Եփրեմյանի հետ։ Ինքը կատարել է Ղարաբաղ ստեղծագործությունը վերի խոսքի ու երաժշտության հեղինակը Բաքվա հայտնի կոմպոզիտոր Բահրամ Նասիբովն է։ Սրա մասին կերել է Ազգ շաբաթա թերթը։ Նշում են ոչ հեռավոր անցյալում արևելյան Հայաստանն այլ Բաքվի մեղադրելիս գրագողության հայկական մշակութային երաժշտության մեջին դիմում ՅՈՒՆԵՍԿՕ-ին ու փաստերը հավաքում վեր մեկ դարի ագենտագործությունեցող մեր քոչ որ հարևանն մծ ախորժակ ու հավակնություն ունին, իսկ վերջին տարիներին համարյա ամենուր Բաքուն թեզասպառնալիքն է ու զեպարտություն է հնչեցնում։ Հուլիսի 10-ին ՅՈՒՆԵՍԿՕ արևելյան Հայաստանի մշտական ներկայացուցիչ Արամ Հակոբյանը ու իրան հավատարմագրեր նահանձնել ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Օդրի Ազուլեին։ Զրուցակիցներին քննարկան ՅՈՒՆԵՍԿՕ-ի արևելյան Հայաստանի միջև համագործակցության ընդլայման հեռանկարներն, անդրադառնալով մշակութային ժառանգության պաշտպանության ուղղությամբ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից իրականացված նախաձեռնություններին։ Արամ Հակոբյանը ուշադրություն է հարավել Արցախապատմամբ մշակութային ժառանգության սպառնաց օվտանգներին ընդգծել դրանք հասցեագրելի հարցում ՅՈՒՆԵՍԿՕ-ից սպասվող գործունեությունների կարևորությունը։ Վրաստանը Բաթումի քաղաքում քեզող Էյդ Բաթումի մունիցիպալիտի քապ շախմատի միջազգային մրցաշարի ավարտի մնացալը 3 խաղափուլ ու մհենգ ախմբում միանձնի առաջատարը միջազգային Ստեփան Պողոսյանը վերը 6 հնարավորությունը 5 միավոր։ Գրոսմայստեր Լևոն Բաբուջյանը ու Սիմոն Մկրտչյանը ունին 4.5 միավոր զբաղեցումը համապատասխանաբար 4-րդ ու 5-րդ հորիզոնականներ։ Բ խմբում առաջատարն է Մենուա Հակոբյանը վերը հաղթել սաղ 6 խաղերում։ Գ խմբում առաջատարն է Արայիկ Յավրյանը վերը ունի 5 ու 5 միավոր։ Մինչև 12 տարեկան տղորձ խմբում առաջատարը Գրիգորյանն ու Արմեն Հարությունյանը վեր ունին 5 միավոր։ Մինչ 12 տարեկան աղջիկորց խմբում միանձնյա առաջատարը Անգելինա Միրակյանը վեր ունի 5 ու 5 միավոր։ Մինչ 10 տարեկան տղաների խմբում առաջատարը Միքայել Սարգսյանը վեր ունի 5 միավոր։ Հիշեցնենք, վեր մրցաշարին Հայաստանը մասնակցում 88 շախմատիստներ։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։